Բժիշկների հետազոտությամբ սեռական առաջին հարաբերության տարիքը նվազել է տղաների շրջանում կազմելով 16.5 տարեկան նախկին 18-ի փոխարեն, իսկ աղջիկների շրջանում 17 նախկին 19-ի փոխարեն։ Միջդեռ այս ցուցանիշերը չեն կարող ամբողջությամբ պատկերել իրավիճակը, քանի որ մինչև 16 տարին լրացածները բժշկի չեն դիմում, վախենալով, որ օրենքի պահանջով գործին կմիջամտեն իրավապահները։ Սեքսուալությունը այդ տարիքում, հա, սկսած 10-11-12 տարեկանից արտանանում, եթե աղջիկների մոտ ավելի պլատոնական էրոտիկ ցանկություն են հայտնվում, տղաների մոտ շատ ավելի արագ անցում է արվում դեպի սեքսուալ վարքագիծը։ Դեռահասի ազատությունը սահմանափակել է, ելք չէ այդ կերպ նա կարող է ըմբոստանալ եւ ինքնահաստատվելու համար սեռական հարաբերություն ունենալ։ Պետք է ոչ թե արգելել, այլ բացատրել, թե ինչու ճիշտ չէ այդ տարիքում սեռական կյանքով ապրել, ինչպիսի պատասխանատվություն եւ հետևանքներ կարող են լինել։ Սեքսոլոգ Նայեն Ներսիսյանը նշում է, մեծ ազդեցություն ունեն նաեւ պորնոգրաֆիկ սանյութերը, որոնք աղավաղում են ինտիմի մասին պատկերացումները։ Այդ տարիքում ուղղակի հորմոնների եւ այդ պորնոգրաֆիկ տեսարանների վերջնարդյունք կարող լինի դեռահասի մոտ մի հատ լրիվ ուրիշ աշխարհի մեջ ընկնելը, սեռական աշխարհի մեջ, որից ոնցո փոսը հնարավոր է ամբողջ կյանք դուրս չգա։ Տաներին ասում են, գնա պապին կասի, գնա պապան կասի, մաման կասի, ոչ ոք վերջ-վերջ չի ասում, հեռախոսը տալիս են ձեռքը, ինքն էլ լավագույն դեպքում հա մուտք է գործում եւ փորձում կարդալ ինչ-որ գտնում է, թե ինչ է գտնում, դա այլ մյուս մի այլ մեծ թեմա է, համանչը կատարում համացանցում։ Սեռական կյանքը ենթադրում է հասունության որոշակի մակարդակ, անձը պետք է ունենա պատասխանատվության զգացում, կարողանա կառավարել վարքն ու կանխատեսել հնարավոր ռիսկերը։ Միջդեռ դեռահասները հուզական են, անհավասարակշիռ, հաճախ չեն կարողանում պատասխան տալ սեփական արարքների համար։ Հետևաբար վաղ տարիքում սեռական կյանքով ապրելը կարճ ժամանակ անց կարող է առաջացնել վախ, մեղավորության զգացում, հիասթափություն, ափսոսանք, որոնք հնարավոր է անդառնալիորեն ազդեն ամբողջ կյանքի վրա։ Եթե աղջիկը սեռական հարաբերություն է ունենում ոչ իր կամքով, ոչ իր գիտակցվածությամբ, ապա դրանից հետո հնարավոր է իրեն զգա կեղտոտ, մեղավոր, այլևս ոչ պիտանի ամուսնանալուն։ Այսպիսով սեռադասիրակությունը պետք է սկսվի ընտանիքից, դեռահասն իրեն հուզող բոլոր հարցերի պատասխանները պետք է ստանա ծնողներից։ Անտեղյակությունն է նաև պատճառը, որ դեռահասները չտիրապետելով սեռական անվտանգ հարաբերության ամենապարզ կանոններին վարակվում են եւ դառնում սեռավարակի տարածող։ Վրեժ Շահրամանյանը հիշեցնում է արատավոր պրակտիկան, երբ որպես սեռական դասիրակություն եւ սեռական հարաբերության առաջին փորձ պատանուն տղամարդ դարձնելու համար տանում են մարմնավաճառի մոտ, որից էլ վարակվում է։ Հանդարտությամբ եւ սասունցի դավթի վստահությամբ նստած բազմած կանանց պտտացնում են բժիշկներով, կլինիկաներով եւ այլն, այն է, երբ որ իրականությունների վայլ է, որ պատճառը տղամարդուց է գալիս, մարմնավաճառները գտնվում են օրենքից եւ վերահսկողությունից դուրս, բայց նրանք ունեն բազմաթիվ այցելուներ, ուստի շատ վտանգավոր եւ ռիսկային խումբ են համարվում։ Հաճախ ասում են, դե մեր մշտականն է, միշտ դիմում ենք, բայց միևնույն ժամանակ պետք է հաստատել, որ նույն մարմնավաճառը չի կարող շաբաթը մեկ գնալ ու ստուգվել։ Պատանեկան տարիքում ձեռք բերված սեռավարակները ավելի խոր հետևանքներ են ունենում, որովհետև այդ տարիքում օրգանիզմն ու վերարտադրողական համակարգն ամբողջությամբ ձևավորված չեն, իսկ սեռավարակը, որը մեծամասամբ մնում է չհայտնաբերված եւ չբուժված, դառնում է սեռական ֆունկցիայի վատթարացման ընդհուպ անպտղության պատճառ։ Պապիլոմավիրուսը բավականին տարածված է, ու ամենամեծ վտանգներից ներկայացնում է այն, որ ինքը առաջացնում է արգանդի պարանոցի քաղցկեղ։ Տղամարդնաց մոտ օրինակ շականակ է գեղձի ախտարում, սերմնաբիշտերի ախտարում, ամորձիների, այնուհետև անպտղության ձևավորում։ Տղամարդկանց անպտղության ձևավորման մեջ մեծ դերակատարություն ունի քրոնիկական չբուժված ինֆեկցիոն խնդիրները։ Այսպիսով պետք է հստակ արձանագրել, որ մարմնավաճառները առաջին սեռավարակ տարածողներն են, նրանց այսպես ասած գործունեությունը օրենքի դաշտում չէ, հետևաբար իրենց առողջության մասին հոգալու պարտավորություն չունեն։ Ու քանի որ սեռավարակի բուժումը կարող է ամիսներ տևել, գումարից չզրկվելու համար բժշկի չեն դիմի։ Անվտանգ չեն նաև մերսման սրահները։ Հայաստանում լայն տարածում են գտել մերսման սրահները, որտեղ իրականացվում են նաև էրոմերսումներ։ Տղամարդիկ չեն էլ կռահում, որ միայն հպումներով կարող են վարակվել սեռավարակով և այն փոխանցել մյուս զուգընկերներին։ Կարող է փոխանցման պատճառ դառնալ հենց միայն
եղունգների հիգիենան չի հետևելու պատճառով։ Բժիշկները վստահեցնում են, որ սեռավարակակիրները մասնագետի դիմում են ուշացած։ Նրանց մեծ մասը չի էլ գիտակցում, որ չպաշտպանված հարաբերություն ունենալու դեպքում պետք է 3-7 օրվա ընթացքում պարտադիր դիմել բժշկի և անցնել որոշ հետազոտություններ։ Ըստ Վրեժ Շահրամանյանի, վարակակիրները նախկինի պես պաշտպանվում են այսպես ասած պապենական մեթոդներով, որոնք երբևէ անդառնալի հետևանքներ են ունենում։ Քիչ չեմ լսում, օրինակ գարեջրով ստուգելու տարբերակը, այսինքն եթե գարեջուր ես խմում և որևէ գանգատ ես ունեն, ուրեմն նոր պետք է դիմես բժշկի, եթե ոչ, ուրեմն ոչ։ Սեռավարակները երկու տարբերակով են ախտորոշվում՝ քսուկի միջոցով, PCR մեթոդով և արյան միջոցով, կապված արդեն սեռավարակի տեսակից։ Սևադա Հակոբյանն էլ նշում է, որ կան անձինք, որոնք անպաշտպան սեռական հարաբերությունից հետո օգտագործում են սեռավարակները կանխարգելող հակասեպտիկներ։ Միջդեռ դրանք խիստ վտանգավոր են և կարող են հակառակ ազդեցություն ունենալ։ Բանն այն է, որ ոչ թե կանխարգելում են խնդիրը, այլ քողարկում։ Անհատը, եթե մի որոշակի ժամանակահատված հետո պետք է զգար որոշակի կլինիկական դրսևորումներ, անանգ ստանար և գնար բժշկի, այս պարագայում չի գնում։ Անհատի մոտ ստեղծվում է կեղծ առողջ լինելու միտում, պատկերացում և նա խուսափում է կամ չի գտնում անհրաժեշտ բժշկին դիմելու։ Պարտադիր չի լինեն այն դասական նշանները, որ սպասում են ծակոց, մռմռոց, քոր և այլն, որովհետև կան սեռավարակներ, որոնք այդ նշաններով չեն դրսևորվում, ավելին ասեմ, կարող են ոչ մի գանգատով էլ չդրսևորվել, բայց անձը լինի վարակակիր։ Ըստ բժշկի, սեռավարակների տարածվածությունը և բարդությունների աստիճանը գնալով մեծանում է, պատճառն այն է, որ ազատականացվում է սեռական անփույթ ապրելակերպն ու մարդիկ չեն պահպանում սեռական անվտանգ վարքագիծ։ Սա իր հետ ինչ են ենթադրում։ Ենթադրում է զուգընկերների կամ զուգընկերուհիների անընդհատ փոփոխություն, ոչ պարտաճանաչ և անփույթը վերաբերմունք սեփական զուգընկերոջ կամ զուգընկերուհու նկատմամբ։ Սեռավարակ ունենալը դատավճիր չէ և բուժվում է, կարևորը ժամանակին ախտորոշել։ Մասնագետները հարատավոր եւս մեկ պրակտիկա են մատնանշում, երբ կնոջ մոտ հայտնաբերվում է սեռավարակ, տղամարդը սկսում է ընդունել այն նույն դեղորայքը, ինչ գինեկոլոգը նշանակել է կնոջը։ Շատ դեպքերում նաև դրա մեղքը գալիս է բժիշկներից, գինեկոլոգներից, որտեղ ասում են՝ լավ, դու թող ամուսինն էլ նույնը ստանա։ Անթույլատրելի է, որովհետև օրգանիզմից օրգանիզմ սարսափելի մեծ տարբերություն կա։ Կարող է ինչ-որ մի բան, ինչ-որ մի խնդիր, ինչ-որ մի վարակ դեռևս դեռ արտահայտված չլինի կնոջ մոտ, բայց ամուսնու մոտ լինի, և նման չակերտավոր բուժման արդյունքում մենք լուրջ խնդիրների առաջ կանգնենք, ու այդ զույգը հետո շաբաթներով, ամիսներով, տարիներով բուժվի։ Կարևոր է հիշել, սեռավարակների բուժումը կիսատ թողնելն ու ոչ ճիշտ դեղաչափերի օգտագործումը կարող են ավելի վատացնել վարակագրի առողջությունը։ Բարդություններից խուսափելու համար, եթե անգամ սեռական անպաշտպան հարաբերություն չի եղել, տարին մեկ անգամ պետք է դիմել բժշկի։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։